AG Service-ը ամբողջ Հայաստանի տարածքում իրականացնում է գազի սպառման կենցաղային համակարգերի տեխնիկական սպասարկման աշխատանքներ։ Ընկերության ինժեներատեխնիկական անձնակազմի մասնագիտական ուսուցման ու գիտելիքների ստուգման նպատակով AG Service-ի ուսումնական կենտրոնում պարբերաբար կազմակերպվում են աշխատակիցների որակավորման բարձրացման դասընթացներ։ Դրանցից մեկն էլ կազմակերպվել էր ապրիլի 19-ին, որին մասնակցում էր ընկերության 18 աշխատակից։ Որակավորման բարձրացման դասընթացները վարում են ջերուցման սարքավորումների և ծառայությունների հայաստանյան առաջատար մասնագետները։ Դասընթացներում ներառված են նաև գործնական պարապմունքներ, որոնց անցկացման համար AG Service SP-ի ուսումնական կենտրոնում կա 2 լաբորատորիա։ Դրանք կահավորված են տարբեր գազասարքերով, ինչպես ժամանակակից, այնպես էլ խորհրդային ժամանակներում արտադրված, որոնց օգնությամբ ընկերության ինժեներատեխնիկական անձնակազմն ամրապնդում է տեսական գիտելիքներն ու մասնագիտական հմտությունները։ AG Service-ը ջանում է մշտապես տեղեկացված լինել գազասպառման սարքերի ու դրանց հետ կապված այլ սարքավորումների շուկայում կատարվող բոլոր փոփոխություններին ու նորույթներին, որոնց մասին տեղեկությունները նույնպես ընդգրկվում են վերապատրաստման դասընթացների ծրագրերում։ Դասընթացի ավարտից հետո մասնակիցները հատուկ պատրաստված հարցատոմսերով քննություն են հանձնում և աշխատանքի ընթացքում պարբերաբար ատեստավորվում։ Ընկերության պահանջներին ոչ համապատասխան արդյունքի դեպքում աշխատակցին ևս 1 հնարավորություն է տրվում։ Եթե աշխատակցի մասնագիտական պատրաստվածությունն ու գիտելիքները չեն բավարարում ընկերության պահանջներին, ապա վերջինս ստիպված է լքել աշխատանքը։ Ի դեպ, AG Service SP-ի 2 տասնյակից ավելի աշխատակիցներ Հայաստանի Հանրապետության Սպառողների ազգային ասոցիացիայի և Հասարակական Պաշտպանների միության կողմից արժանացել են վստահության հավաստագրերի, պրոֆեսիոնալիզմի և բարեխիղճ սպասարկման համար։